Միշտ նայեցիր, ընկերներ։ Ինչ է դա նշանակում։ Կոպիտ օրինակով որ բերեմ, որ ուղիղ հասկանաք, հա։ Տեսել եք թափառական շներին, որ գնում են ամեն պատահածի քամակից հոտ են քաշում ու պետք եղած ժամանակն էլ հարաբերություններ են ունենում իրար հետ։ Դրանց նման եք դառնում Աստծո աչքի առաջին։ Նրանք գիտություն չունեցող կենդանիներ են, հա, ոնց որ ասում է, կենդանի են։ Բայց դուք մարդ եք, ընկերներ, նրանք բնազդաբար են շարժվում, բայց Աստված ձեզ գիտություն է տվել։ Ի տարբերություն նրանց ու մեզ, այնա որ մենք բանականություն ունենք, այսինքն մենք չենք շարժվում կենդանիների ինստինկտով, մենք քննում ենք, մտածում ենք, դա լավ է, վատ է, բարի է, չար է ու ընտրում ենք վերջում։ Դրա համար Աստված այդ սահմանափակումը տվել է։ Գիտեք, սատանային ձեղ է տալի, որ մենք կենդանու պես բնազդաբար շարժվենք, հա, տենց չգիտեմ, ինչ որ մի հատ հոտ լինենք, որ հեշտ տանի բերի եւ այլն, ցրի, մորթի, բայց Աստված մեզ բանականություն է տվել ու միտք է տվել ու ասել է՝ սա էլ օրենքները։ Սրանք պահում եք, նմանվում եք ձեր ամենա